Արցախից բռնի տեղահանված մասից խոշորացած համայնքի Դարակերտ համայնքում ապաստանած ընտանիքներին տեսակցելու էին գնացել ՍԻՄ կուսակցության անդամները կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի գլխավորությամբ, իրենց հետ տանելով քաղցրավենիքներ, տաք հագուստ, առաջին անհրաժեշտության իրեր և հիգենիայի պարագաներ։ ՍԻՄ կուսակցության նախագահին համայնքում դիմավորեցին Դարակերտ համայնքի ղեկավար Դանիել Պետրոսյանը և Դարակերտի առողջության առաջնային պահպանման կենտրոնի ղեկավար Էռնեստ Բալույանցը։ Կուսակցության նախագահին ներկայացվեց Արցախի մեր հայրենակիցների առաջնային խնդիրները և թե ինչ է արվում համայնքի կողմից այդ խնդիրների լուծման նպատակով։ Համայնքի ղեկավարը նշում է, որ ընդհանուր առմամբ մասից խոշորացված համայնքը իր հարկի տակ է ընդունել շուրջ 11,000 արցախահայ ընտանիք, որից 11-ը ապաստան են գտել Դարակերտ համայնքում։ Առաջին իսկ օրվանից արցախահայերին պատրաստական սիրով ընդունել ենք մեր համայնք, մեր գյուղ։ Վստահորեն կարող եմ ասել, մասիս խոշորացված համայնքը այն համայնքներից մեկն է, համայնքի ղեկավարի գլխավորությամբ, Դավիթ Համբարձումյանի գլխավորությամբ, ով առաջին իսկ օրվանից բոլորս միասին մեծ թմով ամեն ինչ արել ենք, ամեն անհնարինը արել ենք, որ մեր Արցախից տեղահանված հայերը անօթևան չմնան։ Բոլոր վարչական ղեկավարները սկսած քաղաքապետանից իրանց սենյակները տրամադրել են արցախահայությանը, մինչև կարողանանք նրանց տեղավորման հարցը լուծել։ Մոտ 11,000 բնակիչ ունենք արցախահայ տեղահանված, ունենք մասից խոշորացված համայնքում, կոնկրետ Դարակերտ գյուղում ունենք 12 ընտանիք, որոնք ապրում են Դարակերտ գյուղում։ Կան ընտանիքներ, ովքեր հարազատացել են գյուղի բնակիչների հետ, նրանք 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո, երբ տեղահանվել են ժամանակավոր, հանգրվան են գտել Դարակերտ գյուղում, թե որոշները ծանոթների միջոցով, որոշները եղել են զինվորական իրենց զինվորների միջոցով, մի խոսքով եկել են Դարակերտ գյուղ և շատ են հավանել մեր գյուղը, այդ իսկ պատճառով բոլորը մեծ սիրով գալիս էին մեր գյուղ։ Այստեղ ապաստանած ընտանիքներից մեկը Արցախից բռնի տեղահանվել է սեպտեմբերի 24-ին, երբ Մարտակերտում այլևս վխտում էին թշնամու զինված հրոսակախմբերը, ովքեր մորթում ամենադժան ձևով սպանում էին միայնակ կանաչ, խնայելով անգամ մանուկներին։ Անչափահաս երեխաների մայրը Անին շատ է կարդում իր հայրենի Մարտակերտը, արցունքն աչքերին է վերհիշում իրենց երջանիկ ընտանիքը և չհարաբաստիկ սեպտեմբերի 19-ը, երբ ժամերի ընթացքում քաղաքը վերածվեց ռազմիդաշտի։ Շատ երջանիկ ապրում էինք մենք այնտեղ մինչև սեպտեմբերի 19-ի առավոտը։ Ամուսինս այդ ժամանակ պոստերում էր առաջնագից։ Երեխեքս դպրոցում, ես էլ խանութ գնացինք, որ սնունդ պետք է վերցնեինք, ձեդ, պանիր, բան չկար այնտեղ, պետք է հերթ կանգնեինք։ Փոքր երեխուս հետ գնացի խանութ, ժամերով հերթ կանգնեցինք, մի երկու բան ստացանք, մեկ էլ աղբորս տանն էինք այդ ժամանակ արդեն։ Մենք էլ ժամը մեկին, որ արդեն լուսերը հանգավ, այդ ժամանակ սկսվեց պատերազմը։ Ժամը մեկն էր արդեն, պետք է երեխեքին հաց տայինք։ Մի երկու ձեն լսեցինք, հետո արդեն հենց քաղաքի մեջ հռմբակոծում էին։ Արդեն իսկույն երեխեքին վերցրինք, հենց բոբիկ, ժամանակ չկար ոչ մի բան հագցնեինք, ոչ մի բան վերցնեինք, իջանք պադվալ, այնքան էր ուժեղ ձայները, որ դղրդում էր այդ տունը, որտեղ որ մենք էինք, սաղ տունը դղրդում էր, գիտեինք, թե սա արդեն տունն էլ է փրվելու, այդքան ուժեղ էր ձայները, ժողովուրդը, ով որ կանգնած էր այդ հերթերում, սաղ բղավելով, լացելով, երեխեք կեսի ճամփին դպրոց, որ պետք է գային, մի ահավոր սարսափելի վիճակ էր այդ օրը։ Մի կես ժամ մնացինք այդ պադվալում, ասեցին, որ չպիտի տներում մնանք, պետք է գնանք այդ մեր վարչակազմի պադվալները, այնտեղ մնանք, որ մի քիչ հանդարտվի այդ ժամանակ, էլի պատի տակերով ահավոր վիճակ էր, էլի խփում էին շատ, շատ ուժը խփում էին։ Մենք լսել էինք, հիմնականում Մարտակերտ չէի մտել, քանի որ մեր զինվորները պաշտպանում էին ընդդեմ առաջնագիծում, բայց կողքի գյուղերը մտել էին, հա, իրանց ահավոր, դաժե երեխեքին բան չարեցին էլի, սպանեցին ընել ահավոր ձևով, որ
այն երեխեքը իրանցին չեն արել։ Սարսափելի էր։ Դրա համար գիշերը մտնում էին տները երեխաներին էին կոտորում։ Ահա, ով որտեղ կար, այ Մարտակերտի գյուղերից, որ ինչ կին մնացել էր տանը, դրան էին բռնել տարել։ Մի քանի կին մնացել էին, չգիտես ինչ պայմաններում չէին կարողացել էլի դուրս գալ։ Անին թեև շատ է կարդում հայերենի քաղաքը, բայց վերադարձի մասին էլ ցավոք չի կարող մտածել։ Վստահեցնում է, քանի Արցախը Ադրբեջանի կազմում է, մեր վերադարձն անհնար է։ Շատ անհնար էր, քանի որ իրանց հետ ապրելը պետքա մենակ մորթեին մեզ, ուրիշ ձև չկար։ Թե չէ մենք 9 ամիս պայքարում էինք։ Բռնի տեղ ահանվեցին, քանի որ նաև չթողեցին, որ մեր տներից գոնե մի բան վերցնեինք։ Դե ասում էին ղեկավարները, որ հանկարծ ոչ մի բան չվերցնեք, չեն թողելու հանեք հակարի կամրջից, դաժե այդ դակումենտները բանը ասեցին, որ նկարեք ձեր հետ պահեք, կարող ա վերցնեն։ Չթողեցին, որ գոնե մի մեր տնից այդքան արել դրել էինք, մի բան վերցնենք, որ կարողանայինք ստեղ մի որոշ ժամանակ ապրեինք։ Փոքրս էլ ամենքնելուց ասում եմ, մամա, իմ տեղը ես եմ ուզում, իմ խաղալիքներս եմ ուզում, չեմ կարող իրան հասկացնեմ, որ էդի արդեն չկա, ու տենց լացելով քնում ա երեխեն։